Ալեքսանդր Մանթաշյանց ծնվել է 1842 թվականին Թիֆլիսում։ Նա դարձավ նավթարդյունաբերության խոշոր գործարար, ում միջոցով 20-րդ դարի սկզբին արդյունահանվում էր Բաքվի նավթի կեսից ավելին։ Նա ֆինանսավորել է Բաքու-Բաթում նավթատարի շինարարությունը, ստեղծել է առևտրային ցանց՝ տարածված մի քանի մայրցամաքների վրա՝ Իսպանիայից մինչև Հնդկաստան։ Բացի բիզնեսից նաև եղել է մեծ բարեգործ։ Նրա միջոցներով կառուցվել են եկեղեցիներ, որբանոցներ ու դպրոցներ Թիֆլիսում, Երևանում, Բաքվում, Մոսկվայում և այլն։ Նա ֆինանսավորել է Փարիզի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցու շինարարությունը։ Մանթաշյանցը նաև աջակցել է կրթությանը՝ ֆինանսավորելով 200-ից ավելի հայ ուսանողների ուսումը Ռուսաստանում և Եվրոպայում։ Նա եղել է Կովկասի հայ բարեգործական ընկերության հիմնադիրներից և մնացել ակտիվ անդամ մինչ իր մահը 1911 թվական։ Այսօր Մանթաշյանցը հիշվում է որպես գործարար, բայց նաև որպես հայ ազգի նվիրյալ ծառայող։ Ճանաչենք մեր մեծերին։